1997 թիվներ Քոչարյանը կանչեց իր կաբինետ և պահանջեց, որ Արաքսավիա ընկերության 50% տամ իրեն, պատասխանեցի, բացառիկ մանրամասներ Քոչարյանի արարքների մասին։ Ազգային ավիափոխադրող կործանողը ազգային փոխադրող ունենալու անհրաժեշտության մասին է խոսում, բաց երկնքի դեկլարատիվ փաստաթղթի ստեղծման 400 000 ԱՄՆ դոլարի մսխման հեղինակը խոսում է դրա վնասի մասին։ Ավիատոմս ծախողին ավիացիայի ղեկավար նշանակելու վնասակարության մասին խոսացողը Բաքվից անհայտ անձնավորության դնում է ավիափոխադրումների գլխին։ Քոչարյանը շարքային ստախոս է։ Առաջին լրատվականի հետ զրույցի ընթացքում նշեց քաղ ավիացիայի կոմիտեի նախնին ղեկավար Շահեն Պետրոսյանը, անդրադառնալով Ռոբերտ Քոչարյանի վերջին հայտարարության։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը վերջերս հայտարարել էր, որ ՀՀ-ն պետք է ազգային ավիափոխադրող ունենա։ Պատերազմի ժամանակ բոլորը հասկացան, որ դա մեծ խնդիր է։ Իմ նախագահության օրոք ազգային փոխադրողը իրականացնում էր չվերթներ մենակ Եվրոպայում 7 ուղություններով, նշել է Քոչարյանը, ավելացնելով, որ պետք է ինչ-որ հայրենական ավիաընկերության օգնել, ոտքի կանգնել, որպեսի ազգային փոխադրող ունենանք։ 3 տարում կործանեցին եղածը, ըստ ունեցած տեղեկությունների կառավարումը ընդհանրապես փլուզեցինք։ Մտածում են, եթե Մարտ Տոմսը ծախում, կարելի է նշանակել քաղ ավիացիայի վարչության պետ։ Դա նշանակում է, որ նրանք բացարձակապես չեն հասկանում ինչ է կառավարումը։ Հայտնես նախկին նախագահ, հիշեցնելով, որ իր նախագահության վերջին տարիներին ուղևորահոսքը գերազանցել է 1 միլիոնը։ Շահեն Պետրոսյանը պատմեց, որ երբ Քոչարյանը վարչապետ էր, իրեն հրավիրել էր իր աշխատասենյակ և պահանջել, որպեսի ինքը Արաքսավիա ընկերության 50% տա իրեն։ 1997 թվականներ Քոչարյանը ինձ կանչեց իր կաբինետ և պահանջեց, որ ես Արաքսավիա ընկերության 50% տամ իրեն։ Ես իրեն պատասխանեցի, վարչապետ Մարտես, կարող ես մտնել պետ ռեգիստր և նայել, թե ովքեր են Արաքսի հիմնադիրները, տնօրենը ով է, տեղակալներն ովքեր են, ես միայն քաղ ավիացիայի վարչության պետն եմ։ Ճիշտ է, ես աջակցել եմ Արաքսավիա ընկերությունը ոտքի կանգնի, աջակցել եմ այնպես, որ մնացած մասնավոր ավիաընկերությունների դեպքում է լինում։ Այո, մենք 3000 ավիաընկերություն ունենք, սկսած հայկական ավիաուղիներից։ Մեր բարեփոխումների ծրագրում էր, որ մենք պետք է ներքին և արտաքին մրցակցություն ունենանք, որ մոնոպոլիաներ չլինեին շուկայում, և մենք դա իրականացրել ենք, սատարել ենք մասնավոր ընկերությունների ոտքի կանգնելուն, այդ թվում Արաքսավիա ընկերությանը։ Իսկ Քոչարյանը հրավիրել էր իր կաբինետ և ասում էր, որ Արաքսի 50%-ը պետք է տամ իրեն, այդ խելքով էլ իրենք վարչապետ էին աշխատում, 50-50 ամեն բանի մեջ փայ մտնելով էին աշխատում։ Այդպես էլ եղավ Արմենթելի Արմենիա հյուրանոցի հանքարդյունաբերության դեպքում։ Քոչարյանը կամաց-կամաց ամեն բան քանդեց, երկրում այժմ հակարծ ասում է, թե պետք է վերականգնել, նշեց Պետրոսյանը, հավելելով, որ Ռոբերտ Քոչարյանին մերժելուց հետո արդեն 1998 թվականի փետրվարին դեռ նախագահ չդարձած կառավարության որոշմամբ Արաքսավիա ընկերությունը վերացրեց, երբ ես Քոչարյանին մերժեցի, իսկ մերժեցի, քանզի այդ ավիաընկերությունը իմ սեփականությունը չէր, նա 98 թվականին ուղղակի ոչնչացրեց այս ավիաընկերությունը կառավարության մեկ որոշմամբ։ Նա քինախնդիր մարդ է, ցանկանում էր ասել, չէ տալիս ինձ Արաքսի 50%-ը, ապա ես ձեզ կոչնչացնեմ, և այդպես էլ արեց ապօրինի կերպով կառավարության որոշմամբ մասնավոր ընկերությունը ոչնչացրեց։ Այդ որոշումը հիմա կապած է, այսինքն նա վերացրեց Արաքսավիա ընկերությունը, իսկ հայկական ավիաուղիները հասցրեց սնանկացման շեմին։ Այն դեպքում, երբ ես 1996 թվականին դուրս եկա հայկական ավիաուղիներից, 10 միլիոն դոլար պետական գումար էի թողել, որը մաքրու շահույթ էր, և դրանով պետք էր Boeing ձեռք բերենք, իսկ Քոչարյանը 10 միլիոն դոլարը մսխեց, առհասարակ թաթդրեց օթանավակայանի առհասարակ ավիացիայի վրա, քանի որ ամենամեծ ֆինանսական հոսքերն են տեղին այդ ժամանակ, ընդգծեց Պետրոսյանը։ Մեր զրուցակիցը համաձայն է նաև քաղ ավիացիայի բնագավառում վարվող քաղաքականության մասին նոր կառավարության հասցեին հնչող քննադատության հետ, ոչ կոմպետենտ անձանց ղեկավար նշանակելու հարցում, սակայն Պետրոսյանի խոսքով այս հարցում էլ Քոչարյանը խոսելու իրավունք չունի, քանի որ հենց նա էր Բաքվի Կիլուչնիկին բերել նկատի ունի Արմավի ավիաընկերության սեփականատեր Միխայել Բաղդասարովին և Արմավիային ստեղծել հայկական ավիաուղիների ողջ ֆինանսական կապիտալի վրա։ Ռոբերտ Քոչարյանին թվում է, թե մենք բոլորս ամնեզիայով ենք տարապում, կամ չկանք, գոյություն չունենք, պատմությունը փաստաթղթերով է ստեղծվում, ոչ թե սրա նրա ասելով, եզրափակեց Պետրոսյանը։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրում է. Այսօր, երբ ազգովի դատապարտում ենք Լուկաշենկոին հայերիս և Հայաստանի հանդեպ նման ցինիկ արտահայտության համար, և դրան անդրադարձան նաև խորհրդարանում ու դատապարտեցին, ավելին ելոռուսի դեսպանը կանչվեց արտգործնախարարություն, ասեմ, որ Լուկաշենկոն արջի ծառայությունը մատուցում Պուտինին, նա այդ արտահայտությունը հենց այնպես չարեց, նա խոսում էր Պուտինի բերանով և այն երազանքը, որ վաղուց ծվարել է Պուտինի սրտում և չի կարող բացեի բաց ասել, երեսից չի տալիս, քանզի Հայաստանում այլևս չունի այն հնարանը, ում հետ պայմանավորվածություն էր ձեռք բերել
Արցախն ու Հայաստանը մտցնել Ռուսաստանի կազմի մեջ։ Արցախի հարցում մի կերպ առայժմ հաջողվել է, բայց այ Հայաստանի հարցում ապառայժ ժայռի դեմ առավ։ Դա Նիկոլն էր, որ ոչ մի կերպ համաձայնության չեկավ Մեղրու միջանցք տալու հետ, ինչ մնում է Լուկաշենկոին, Պուտինին հնազանդ լսելն էր։ Իր միակ փրկությունը մտնել Ռուսաստանի կազմի մեջ, նախ իր երկրի ընդդիմությունը տարիներ շարունակ պայքարում է տապալել Լուկաշենկոին, նա էլ դիմեց խորամանկ քայլի, եթե միանա Ռուսաստանին, դեռ երկար ժամանակ կվայելի նախագահի աթոռը։ Համել ռուսն ու բելարուսը գենետիկորեն նույն սլավոնական ցեղին են պատկանում։ Նույն հավատքին, բա մենք ինչ կապ ունենք ռուսազգի հետ, մենք տարբեր ազգեր ենք, տարբեր մշակույթ, տարբեր բարքեր և միայն քրիստոնեական հավատքն է մեզ կապում։ Ցավոք այն էլ 44-օրյա պատերազմին դեռ չկատարեց և հիմա ոչ հայ-ռուսական դաշինք է մեզ մերձեցնում, ոչ էլ հավատքը։ Շահն է այսօր թագավորում, աշխարհը դարձել է ջունգլի, ուժեղաթույլին հոշոտում է գազանի պես տանջալի, ու մեր այս մի բուր աղքատազգը հայտնվել է աշխարհի մեծերի երախում, հատկապես երբ այդքան անմի բան ենք հանուն շահի իրար ենք բսկտում։ Այսօր դժվարին կացության առաջ է կանգնած մեր ազգը, տեսնես երբ ենք ուշքի գալու, երբ ենք բռնցքվելու, երբ տեսադաշնակցության 131-րդ տոնակատարության բազմությունը լեփ լեցուն դահլիճը, որտեղ ներկային դաշնակ պարագլուխներն իրենց շարքային դաշնակցականներով, Ղարաբաղյան կլանի հայաստանյան և արցախյան պարագլուխներով և իրենց մետաստազներով ու վարձկաններով սրտից խորքում խորցավ ապրեցի, որ այդքան բազմացել են ու մի հսկա բազմության վերածվել, և միթե Լուկաշենկոյի խոսքերի հիմքում ընկած չէ, որ այսքան անմի բան ենք և պարակտված, երկրի ներսում մեկը մյուսին է հոշոտում և նրանց հայրենիք ասածը մի մեծ փուչիկ է։ Միթե դա հիմքեր չեն տալիս Պուտինին և Լուկաշենկոին, որ ամեն պահի մեզանից խլեն դարերով երազած մեր անկախությունը, և դա չէր արդյոք 44-օրյա սարքած պատերազմը։ Պուտինի այդքան սադրանքները հիմա չթվեմ, քանզի տասնյակ իմ հոդվածներում վերլուծել և լուսաբանել եմ, և եթե Պուտինը իր նպատակներին հասնելու համար տարբեր նենք քայլերով է ուզում հասնել, ծածուկ ի ցույց չդնելով իր բուն նպատակները, էլ 44-օր ձեռն պահ մնաց, երբ տեսնում էր հազարավոր հայ զինվորներ են կոտորվում, իբր Արցախի ռազմավարական գործընկերը չէ, երբ թուրքական բանակներ կռվում Արցախում, երբ սիրիացի հազարավոր վարձկաններ են ներգրավված պատերազմում, և առաջին այդ լուրը Լավրովը հայտնեց Պուտինը, որ 2015 թվականից իր բազաներն է դրել Սիրիայում և կռվում է ահաբեկիչների դեմ, իր քթի տակ Արցախում ահաբեկիչները կոտորում էին մեր զինվորներին, ինքը բերանը սրբել, մի կողմ էր քաշվել, և գիտեք ինչու սպասեց, մինչև ազերի զինվորը մտներ Շուշի, քանզի դա այն վերջնակետն էր, որ երազում էր Ալիևը, այսինքն Ալիևի երազանքն ի կատարածվեց, հետո կանխեց, երբ Շուշվա բարձունքում իր բազաները դներ, պարտվեցինք, լավ հասկացանք, և մեկ էլ հանկարծ Մարտին ազերի զինվորը ներխուժում է Սև լիճ, և Պուտինն ու հապակն բերանները սրբում են, մի կողմ են քաշվում, և սկսվում են սադրանքներն հերթով, կարքով, էլ Մեղրու միջանց, կել ազերի զինվորներին Սև լճի տարածք գաղթագողի անցկացնելը, էլ դեմարկացիա, էլ լիմիտացիա, էլ տարածաշրջանը խաղաղության պլատֆորմ դարձնելը, էլ գնդակը 7 գլխանի Էրդողանի դաշտն ուղարկելն, անգամ գերիներին պատանդ պահելը, այս ամենը ԿԳԲ-ի թրծված լերտես Պուտինի ճիգերն են եղել Հայաստանը դարձնել ռուսահպատակ և այսպիսի զիգզակ ճանապարով, որ նեղն ընկնենք։ Անելանելի վիճակում հայտնվենք, խնդրենք աղաչենք, որ Ռուսաստանի քոկազմի մեջ մտնենք, մեզ տեր կանգնի, և այն, որ Քոչին և Պուտինին կապում էր իրար, դա Արցախն ու Հայաստանը Ռուսաստանի կազմի մեջ մտցնելն էր։ Առայժմ այդքան զոհերի և Նիկոլի դիմադրության արդյունքում Պուտինին դեռ չի հաջողվել, հիմա Լուկաշենկոն այդպես ցինիկորեն արտահայտվեց, այդպես արհամարական տոնով ասել ուզեց, որ մենք անտեր ենք և ու մենք պետք բացի Ռուսաստանից։ Լուկաշենկոն իր արշինով է չափում մեր վարչապետին, ինքն այդքան հզոր երկրի տեր հանձնվեց Պուտինին, իսկ Նիկոլը դեռ դիմադրում է։ Փաստորեն Արցախում կրազմեր պարտությունն առիթ հանդիսացավ ոչ միայն Պուտինին իրեն դրության տերը համարի, այլ նաև Լուկաշենկոին, որ դեռ Ռուսաստանի կազմի մեջ չմտած, Պուտինի նպատակները կյանքի կոչելու բեռը վերցնելու է իր վրա, և մեզ հայերիս ուզում է հասկացնել, եթե իր նման հզորն է Պուտինի առաջ խոնարհվում, մեր նման աղքատ ու փոքր երկիրը ուրիշ ճար չունի, ելքը Ռուսաստանին միանալն է, Լուկաշենկոին ուզում եմ ասել. Գասպադին Պուտինին փոխանցիր, որ հայ ժողովուրդը դեռևս 1991 թվականին է սովետի շղթաներից ազատվել, և կրկին այնտեղ հայտնել նվելում միտք չունի, թող մեզանից հեռու մանգան, մի օր մենք կրկին կհառնենք և Գյումրում եղած 102-րդ բազան դուրս էլ կհանենք Հայաստանից, ինչպես դա արեց Վրաստանը, վստահ եմ գալու է այն օրը, որ մենք ազգովի կհամախմբվենք, կդառնանք մի բռունցք և հայ ժողովուրդը Փյունիկի պես կհառնի իր մոխիրներից և կունենա լիարժեք անկախություն։ Սոնա Արշունացի, գրող, հրապարակախոս։